Բարև ձեզ։ Եթերում մանրամասներ են տաղավարում է Դավիթ Ստեփանյանը։ Շատ հաճախ հրճում է հետևյալ հարցը Հայաստանում մեր հասարակության ներկայացուցիչների, տարբեր ներկայացուցիչների կողմից, արդյոք արևմուտքը պատրաստ է պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ, հաշվի առնելով Ալիևյան հրետորաբանությունը եւ պահվածքը, այդ միլիտարիստական հայտարարությունները, ագրեսիվ հայտարարությունները, եւ արդյոք երբ է դա լինելու, եւ արդյոք դա լինելու է։ Այս հարցը չունի հեշտ պատասխան, ես պետք է դա ի սկզբանե ֆիքսեմ, այս հարցը չունի ունիվերսալ պատասխան, ընդհանրապես քաղաքականությունը ունիվերսալ լուծումներ չկան, գոյություն չունեն եւ չեն կարող ունենալ, մանավանդ այս բավականին դժվարին եւ բարդ իրավիճակում, երբ որ հին աշխարհակարգը շարունակում է փլուզվել եւ վերջը վերջի երևում, իսկ նոր աշխարհակարգի կառուցումը դեռ ցած թեթևակի մենք ինչ-որ նշույլներ ենք տեսնում եւ դեռ հարց է կառուցվելու է արդյոք այդ աշխարհակարգը եւ երբ է դա լինելու։ Այն որ ինչ որ կետի վրա այս ամենը պետք է կանգ առնի, կարծում եմ փաստ է, բայց սпасել եւ ոչ մի բան չանել, ձեռքներս ցած նստել եւ փորձել այս պայմաններում ստանալ պատժամիջոցներ արևմուտքից, Եվրամիությունից կամ ԱՄՆ-ից Ադրբեջանի նկատմամբ ոչ մի բան չանելով, ես կարծում եմ այդքան էլ էֆեկտիվ չէ եւ ես կարծում եմ, որ այդպիսի հույսերը կարող են եւ սին լինել։ Այս համատեքստում ես պետք է ձեզ ընթերցեմ երկու նորություն, կարծում եմ երկուսն էլ անչափ կարեւոր են։ Եվ փորձենք վերլուծել։ Ադրբեջանը պետք է վերադառնա հաստատուն խաղաղության եւ կարգավորման երկխոսության Հայաստանի հետ։ Դա Բրյուսելում Եվրամիության արտգործնախարարների խորհրդի նիստի ավարտին ասել է Եվրամիության արտաքին քաղաքականության անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Ադրբեջանի նախագահ Ալիևի վերջին հայտարարությունները տարածքային հավակնությունների մասին խիստ մտահոգիչ են նշել է պարոն Բորելը։ Հայաստանի տարածքային ամբողջականության ցանկացած խախտում կլինի անընդունելի եւ կունենա լրջագույն հետևանքներ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների համար, հայտարարել է Բորելը։ Իսկ սկզբանե պետք է նշենք, որ սա առաջի հայտարարությունը չէ, որը հնչում է Եվրամիության կողմից, մոտավորապես նույն հռետորաբանությամբ եւ պարունակությամբ տարբեր եվրոչինովնիկներ այդ հայտարարությունները հնչեցնում են եւ բոլորը նշում են որպես վտանգ, որպես սպառնալիք Ադրբեջանի հասցեին, մեծ հաշվով խոսքը դնում է պատժամիջոցների մասին։ Պատժամիջոցները, սա ինչ որ նա ասում են, որ կանրադառնա Ադրբեջանի հետ հարաբերությունների վրա, դա պատժամիջոցներն են։ Ադրբեջանը արդեն պատասխանել է, բավականին մի ծավալուն տեքստ է հրապարակվել, հերթական հոխորտանքը, հերթական, չգիտեմ ես որտեղից է գալիս այդ ամենը Բաքվին, ես կարծում եմ, որ իրականությունը եւ Բաքվի պատկերացումները, Ալիևյան ռեժիմի պատկերացումները աշխարհակաղակականության մասին եւ Եվրամիության մասին մի փոքր տարբերվում են իրարից, որովհետեւ տպավորություն է ստեղծվում, որ Ադրբեջանը մի հզոր պետություն է, որը կարող է դիմակայել այսպիսի սպառնալիքներին եւ կարող է դա անել Ռուսաստանի օգնությամբ, որովհետեւ այլ հնարան այսօր արևմուտքի հետ այս օրեցօր վատացող հարաբերություններում մեծ հաշվով Ադրբեջանը չունի, որովհետև Թուրքիան չի կարող լինել այդ ֆունդամենտը, հիմքը, որի վրա այսօր Ադրբեջանը այսպիսի քաղաքականություն է վարում։ Ինչևէ, երկրորդ հայտարարությունը։ Երկրորդ հայտարարությունը հրապարակել է Եղեսեյան պալատի կայքը, դա Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությունը, հնչել է 2 օր առաջ, բայց ես կարծում եմ, որ այս համատեքստում նա շատ կարևոր է լինելու։ 2024 թվականին անշեղորեն կապահովենք մեր անդրծովյան տարածքների պաշտպանությունը եւ կբախվենք այն պարտավորություններին, որոնք կրում է մեր մեծ ազգը, հայտարարել է Մակրոնը երկրի զինված ուժերին հղած իր ուղերձի մեջ։ Ես կարող եի նշել Բալկանները, Հայաստանը, որոնք գտնվում են մեր ուշադրության կենտրոնում եւ մեր դիրքերի ամրապնդումն ու պատմական որոշման կայացումը, հատկապես Հայաստանի վերաբերյալ, որի մասին ես հենց նոր հիշատակեցի, ասել է նա։ Ես չեմ կարծում, որ Ֆրանսիայի նախագահը, այդպիսի մեծ քաղաքական կշիռ եւ կալիբր ունեցող անձը, կարող է այսպիսի հայտարարություններ անել ինչ որ պոպուլիզմից ելնելով կամ չունենալով դրա հիմքում հստակ քաղաքականություն։ Այլ հարց է, որ այդ քաղաքականությունը
հնարավոր է ունենա եւ իրագործել մեն մեկ դեպքում։ Եթե դա թույլ է տալիս Հայաստանը, խոսքը գնում է Հայաստանի ուղղության մասին միայն։ Եթե Հայաստանը պատրաստ է պահել իրեն Ֆրանսիայի հետ հարաբերություններում Ֆրանսիայի անդրծովյան տարածքների համահունչ։ Ցավոք սրտի։ Ես բոլորը գիտեն դա, եւ ես կարծում եմ, որ կարիք չկա նշելու, որ ես հանդիսանում եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ջատակովների ցանկից եմ։ Այսինքն այն մարդկանցից, որոնց համար ինքնիշխանությունը եւ անկախությունը մեծագույն արժեք է, որովհետեւ դա մեր ազատության հիմքն է։ Հիմնարար ազատությունների, մարդու իրավունքների եւ այն բոլոր իրավունքների, որը ունի ցանկացած նորմալ մարդ այսօրվա փոփոխվող աշխարհում։ Բայց եթե մենք այսօր գտնվում ենք մի իրավիճակում, երբ որ Ալիևի ցինիզմը եւ անպատժելիության մակարդակը հասնում է մի չափերի, որոնք թույլ են տալիս իրեն բացահայտ կերպով ասել, որ նա չի հանելու իր զորքերը Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից, հենց այդպես չեմ հանելու եւ վերջն, ասել է, չէ՞, իր հայտարարությունը մի հարցազրույցում։ Մենք պետք է անենք ամեն ինչ։ Մենք պետք է ամեն ինչ, որպեսզի կարողանանք պաշտպանվել եւ պահպանել մեր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Նույնիսկ եթե դրա համար մենք պետք է գնանք այն ճանապարով, որի արդյունքում մեր տարածքում լինելու են օտար երկրյա ռազմական ներկայություն։ Մենք միշտ էլ ունեցել ենք մեր տարածքում օտար երկրյա ռազմական ներկայություն, դա ռուսական զորքերն են, տեսել ենք ինչով է այդ ամենը ավարտվել, եւ այստեղ միանշանակ պետք է լինենք բավականին զգուշավոր։ Բայց եթե այսօր մի իրավիճակ է ձևավորվում, որում մենք այլընտրանք չունենք եւ պետք է գնանք այդ ճանապարհով, ես կարծում եմ, դա մեզ համար դառնում է հրամայական։ Մանավանդ ես ուզում եմ այստեղ նշել, որ կան որոշակի տեղեկություններ, որ այդպիսի ներկայություն ցանկանում է ունենալ մեր տարածքում ոչ միայն Ֆրանսիան, Հնդկաստանը, Իրանը, եւ սա լոկ խոսքեր չեն, ես գիտեմ ինչի մասին եմ խոսում։ Այլ հարց է, ես նորից եմ ուզում անպայման ընդգծել, որ սա կարող է մեզ համար ունենալ նաեւ նեգատիվ դրսևորումներ, եւ այս ամենի հետևանքով մենք ունենանք նաեւ որոշումներ եւ լուծումներ, որոնք այդքան էլ չեն բխում մեր շահերից։ Այս առումով պետք է ամեն ինչ շատ լավ հաշվարկել եւ հասկանալ եւ հնարավորությունները, եւ վտանգները, եւ դրական, եւ բացասական հնարավորությունները, որը կարող է մեզ տալ այսպիսի ռազմական ներկայությունը։ Ես կարծում եմ, որ հաշվի առնելով այն իրավիճակը, որը կա այսօր, հաշվի առնելով աննախադեպ մակարդակի հասնող մեր երկրի նկատմամբ տարածքային նկատումները Ադրբեջանի, Ռուսաստանի, ինչու ոչ Թուրքիայի կողմից, մենք պետք է այդ որոշումը կայացնենք։ Պետք է այդ որոշումը կայացնենք, լինենք շատ զգուշավոր եւ հնարավորինս տարբեր ուժեր տեղավորվեն Հայաստանի տարածքում։ Դա կարող է լինել տարբեր պայմանագրերի շրջանակներում, դա նորից եմ ասում, պետք չի 50 տարով պայմանագիր կնքել, հետո երկարացնել մի 40 տարով, ոնց որ արվեց Ռուսաստանի դեպքում, դա կարող է լինել շատ կարճատև 1-2 տարով, եւ ինչու ոչ, կարող են լինել նաեւ անհատներ, այսինքն անհատ կազմակերպություններ, որոնք պետական չեն, պարզ է ինչի մասին է գնում խոսքը, եւ ես կարծում եմ, որ սա այսօր ճանապարհներից մեկն է, որը մենք պետք է գնանք եւ ուղղություն, որը մենք պետք է զարգացնենք, որպեսզի թույլ չտանք, որ վաղը մեր տարածքներից հերթական կտորները փոխվեն։ Որովհետեւ Ադրբեջանը, որքանով ես հասկանում եմ, քաղաքականությունը փոխել չի պատրաստվում։ Միջազգային ճնշումը այսօր գոնե այսօրվա դրությամբ չի բերում նրան, ինչը մենք սպասում ենք, վերադառնա մեր զրույցի սկզբին, իմ սկզբի խոսքերին, որով ես բացացի հաղորդումը, եւ մենք պետք է փոխենք իրականությունը։ Փոխել իրականությունը հնարավոր է այդ թվում, ես չեմ ուզում կրկնեմ ամեն անգամ այն, ինչ որ միշտ ասում եմ, այդ թվում նաեւ այս ճանապարհով։ Ես կարծում եմ, որ այսօր մենք ունենք գոնե 4 երկիր, որոնք հստակ շահագրգռվածություն ունեն,
ունենալ մեր տարածքում սահմանափակ, սահմանափակ, խոսքը չի գնում 102-րդ բազայի մասշտաբների մասին, բայց ռազմական ներկայություն։ Դա ԱՄՆ-ն է, Ֆրանսիան, Իրանը եւ Հնդկաստանը։ Մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ։ Պետք է աշխատենք եւ պետք է փորձենք ապահովել մեր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը, այդ թվում նաեւ այդ ճանապարհով, որովհետեւ ես նորից եմ կրկնում, ունիվերսալ լուծումներ չկան, սա ունիվերսալ լուծում չէ, բայց սա լուծումներից մեկն է։